Մեզ երյակը կազմող հեղինակային վարկանիշային կազմակերպություններից Fitch-ը նույնպես վերանայել է Հայաստանի կառավարության սուվերեն վարկանիշը։ Կազմակերպությունը 1 կետով բարձրացել է արտարժույթով և ազգային արժույթով երկարաժամկետ պարտավորությունների թողարկման վարկանիշները B+-ից դարձնելով BB- կայուն հեռանկարով։ Fitch-ի փորձագետները նշում են, որ նման գնահատականի առիթ են դարձել մակրոտնտեսական և ֆինանսական կայունությունը։ Մասնավորապես շեշտվում է, որ քաղաքական փոփոխությունները Հայաստանում տեղի ունեցան առանց ցնցումների։ Դրան հաջորդեցին բարեփոխումները, այդ թվում կոռուպցիայի և մենաշնորի դեմ պայքարը։ Fitch-ը նաև ընդգծում է գնաճի կառավարելի ցուցանիշը, ինչպես նաև հավատում է, որ կառավարությունը կհաջողվի հետևել արտաքին պարտքի նվազեցման հետագծին։ Մինչև 2023 թվականը գործադիրը մտադիր է այն իջեցնել ՀՆԱ-ի 50%-ից ցածր ցուցանիշի։ Վարկանիշի բարելավման գործոններից է նաև այս տարվա սեպտեմբերին Եվրոպարտատոմսերի հաջող թողարկումը, ինչպես նաև բանկային համակարգի կայունությունը։ Ինչ հնարավորություն ները ընձերում հերթական հեղինակային կազմակերպության վարկանիշը Հայաստանի կառավարությանը։ Այն առաջին հերթին թույլ կտա ավելի լավ պայմաններով գումարներ ներգրավել, նշում է ազգային ժողովի տնտեսական հարցերի հանձնաժողովի նախագահ Բաբկեն Թունյանը։ Գազդի ամենաառաջին հերթին տոկոսադրույքների նվազմամբ, այսինքն այն երկրները, որոնք Հայաստանին փոխառություններ կամ պարտք կտրամադրեն, համարելով Հայաստանը ավելի ռիսկային երկիր, այդ պարտքը կտրամադրեն արդեն ավելի ցածր տոկոսով, այսինքն Հայաստանի Հանրապետության բնակության համար պարտքի բերից պարտքի սպասարկման բերը թեթևանալու։ Fitch-ը նաև բարելավել է ավելի վաղ ներկայացած կանխատեսումը 2019 թվականի տնտեսական աճի վերաբերյալ 4.6%-ից, այն դարձնելով 6.5%։ 2019 թվականի 10 ամսվա տվյալներով ցուցանիշը գերազանցում է 7%-ը։ Կառույցը նշում է, որ դրան նպաստել են սպառման, ինչպես նաև շինարարության ոլորտները։ Այս պարագայում կարևորը դիվերսիֆիկացված աճն է, նկատում է տնտեսագետ Վահագն Խաչատրյանը։ Երբ որ նայում ենք 2019 թվականին, մենք տեսնում ենք, որ մեր դայրայի միջերոց իրենց հաշվետության մեջ արձանագրված, որ դիվերսիֆիկացված տնտեսական աճը տեղի ունեցել է մի բնագավառի հաշվին, չէ։ Այսինքն այս ամենը խոսում է նրա մասին, որ թեկուզ եւ այս կարճ ժամանակում մեր տնտեսական կյանքում այնպիսի փոփոխություններ են տեղի ունեցել, որոնք միջազգային կառույցների կողմից դրական են գնահատվել, եւ սա ուղղակի սա մեկ այսպես կոչ է կամ դիմում է միջազգային տարբեր կառույցների եւ մասնավորների, որ իրենք կարող են Հայաստանի հետ ներդրումային կամ ֆինանսական գործարկաններից հաշվի առնել, որ երկիրը վճարունակ է, երկիրը կայուն զարգացման փուլ է մտել։ Ավելի վաղ Հայաստանի կառավարության սուվերեն վարկանիշը վերանայել էր նաև Moody's-ը, նույնպես այն բարելավելով 1 կետով։ Նկատի ունենալով քաղաքական գործընթացները Հայաստանում, այս արդյունքը օպտիմալ է, համոզված է Բաբկեն Թունյանը։ Հեղափոխությունները սովորաբար ենթադրում են ռիսկերի ու անորոշության ավելացում, ու հակառակը ենթադրվում է, որ հեղափոխություններից հետո երկրների վարկանիշները պետք է ներքև իջնեն, այսինքն իրենք պետք է հավորվեն ավելի ռիսկային։ Ու եթե մենք ունենք բարելավում, այդ նշանակում է շատ լավ զարգացում այն։ Fitch-ի Հայաստանի սուվերեն վարկանիշը փոփոխության չէր ենթարկվել 2015 թվականից։ Այս պահին BB- սուվերեն վարկանիշ ունեն նաև Հունաստանը, Թուրքիան, Բրազիլիան։ Հայաստանի դիրքերը բարելավվել են նաև Բրիտանական ինստիտուտի 2019 թվականի բարգավաճման ինդեքսում։ Հայաստանը 167 երկրների շարքում 61-րդն է։ Մենք պետք է փորձենք իսկապես մեր գործունեությունը պես ծավալել քաղաքական, տնտեսական, որ այդ համատվելի ունենանք ավելի առաջացիկ դիրքեր կամ առաջի շարքերում գտնվենք, ինչու, որովհետև եւ քաղաքական գործընթացների գնահատական մարմինը, եւ տնտեսական, եւ սոցիալական, եւ ժողովրդավարություն, մարդու իրավունքներ, կոռուպցիա, այս ամեն ինչի արդյունքում ձևավորվում է մի կարծիք տվյալ երկրի մասին, որտեղ կարելի է եւ քաղաքական գործնեության գնահատականների տալու ձեռք տնտեսական գործնեության գնահատականներ տալ, որտեղ կարելի է եւ ներդրումներ կարտարել։ 2018 թվականին Բրիտանական ինստիտուտի ինդեքսում Հայաստանը տեղակայվել էր 67-րդ հորիզոնականում, տարածաշրջանի երկրներից Վրաստանը 53-րդ տեղում է, Ռուսաստանը 74, Թուրքիան 91, Ադրբեջանը 92, Իրանը 119-րդ տեղում։ Արթուր Խաչատրյան, Ռոմիկ Խաչատրյան, Իրակնորյալ Լուրեր։